Գյումրիում վերջին տարիներին գրանցվում է ծնելության ցուցանիշի նվազում, հիմնականում երկու երեխա ունենալով են սահմանափակվում ընտանիքները, դա կապելով սոցիալական պայմանների հետ։ Այնուհանդերձ լինում են նաև բացառություններ, օրինակ Դիլանյանների ընտանիքը, որտեղ օրեր առաջ լույս աշխարհ է եկել 11-րդ երեխան, 6 որդի, 5 դուստր։ Բազմազավակ այս ընտանիքը ապրում է միայն ընտանեկան նպաստով և թոշակով, 90,000 դրամ ընտանեկան նպաստ, 70,000 դրամ թոշակ։ Այսքանով կարելի ասել սահմանափակվում է պետության աջակցությունը բազմազավակ այս ընտանիքի նկատմամբ։ Գումարեցինք, բաժանեցինք ու պարզվեց, որ 15 հոգուց բաղկացած ընտանիքի անդամներից յուրաքանչյուրին ամսական մոտ 11,000 դրամ է հասնում։ Բազմազավակ ընտանիքի հայրն էլ, Հովհաննես Դիլանյանը, աշխատանք չունի, ինչպես ասում են, ինքն իր գլխի ճարը գտել է, թե ընտանիքի օրվա հացը ինչպես վաստակի։ Ներկա պահին աշխատանք չունեմ, բայց ես ինքս շինարարեմ, ես պահին աշխատանք չունեմ։ Ոնց եք կարողանում պահել 11 երեխա։ Ստանում ենք ընտանեկան նպաստ, ծնողներս թոշակ առու են, իսկ ես ժամանակահատվածում քանի աշխատանք չունեմ, ունեմ սեփական մեքենա, որը վարում եմ որպես տաքսի։ Ավտարացնում է իրեն, կարողանում եք, հացի փող տուփերում եք։ Հացի փող կհասցնենք, չենք դժգոհի, հացի փող կհասցնենք։ Ճիշտ ասած, ես չգիտեմ պետությունը ինչ միջոցներ կարող է ձեռնարկել, բայց ներկապահին պետության կողմից ստանում եմ մենակ ընտանեկան նպաստ։ Հովհաննես Դիլանյանն ասաց, թե հիմա իրենց համար առաջնայինը բնակարանային պայմանների բարելավումն է, 4 սենյականոց սեփական տանը այլևս չեն տեղավորվում։ Այսօր իմ առաջնակարգ խնդիրը, ճիշտ ասած, ոչ ապրուստի հոգսերն է, այլ ես կզգամ բնակարանի կարիք, դուք տեսաք մեր բնակարանը, 4 սենյականոց, բայց արդեն 15 հոգի ենք մենք այս 4 սենյակի մեջ։ Երեխաների մայրը Մարիցա Դիլանյանը մեզ ուղեկցեց այն սենյակ, որտեղ միայն մահճակալներ էին իրար կողքի դրված։ Տատիկը թորնիկների հետ ուրեմն 3 թորնիկ էստեղ են քնում, մեր տղա թորնիկ էստեղ է քնում, մյուսը էստեղ, մեծ թորը էստեղ է քնում։ Դե սենյակի կարիք ունենք, այստեղ ուզում ենք սարքել, ֆինանսական հարցով խերճատամ չեն կարող սարքել, որ մի քիչ երեխաներն ազատ քնեն, էլի ամեն մեկը իր տեղն ունենա։ Բազմազավակությունը չի խրախուսվում Հայաստանում, ասաց Մարիցան։ Ըստ ձեզ ինչ պիտի անի պետությունը, որ այդ ձեզ նման ընտանիքները շատանան։ Չգիտեմ, դա թող պետությունը մտածի։ Ֆինանսական դժվարություններ չկան։ Դե կա, դեռ չես կարող ասել, որ չկա, այն հարուստներ էլի կփողոքի ֆինանսական, որ մնաց պես բազմազավակ ընտանիքները։ Պետությունը չի օգնում նորմալ ապրելու։ Ոչ, միայն ընդանական նպաստն է, որ մենք ստանում ենք, մեկ է պապիկի ու տատիկի թոշակը։ Չնայած այն հանգամանքին, որ 11 երեխա ունեցող ընտանիքը, այսպես ասած, թիկունքին պետության աջակցությունը չի զգում, այնուհանդերձ չեն պատրաստվում 11 երեխաներով սահմանափակվել։ Հա, շարունակեմ, ես ազգը շատացնելու պատրաստ եմ, որից երեխա ունենալու։